Լեռները կհիշեն են հեռուստա սերիալում շողերը մի քանի ճակատներով խաղում է մարդկանց հետ։ Իբր ցույց է տալիս, որ Թինայի կողմից է, բայց իրականում նա ոչ ոքի կողմից էլ չէ, իրենից բացի։ Նրան նույնիսկ Արան հետաքրքիր չէ։ Նա Ադամին ցույց տվեց Թինայի լուսանկարը, հետագայում նաև Ադամի ու Արայի միջև կոնֆլիկտ ստեղծելու նպատակով, որ երբ Արան իմանա այդ լուսանկարների մասին, պարզվի, որ Ադամն էլ է շատ լավ իմացել ամեն բան, թե իրականում ով է իր աղջիկը, սակայն ձայն չի հանել։ Մի խոսքով, շողերը լավ պլանավորված գործում է, իսկ քիչ անց նրա մոտ է գալիս Վիկան և խնդրում, որ հանկարծ Արային ցույց չտա այդ լուսանկարները։ Վիկան այդ քայլին գնում է այն բանից հետո, երբ իմանում է, որ Թինան Արային պատմել է ճշմարտությունը, սակայն իր անունը չի տվել։ Այդտեղ նա որոշում է, որ ինքն էլ վատություն չանի Թինային։ Շողերն էլ պատասխանում է, որ այդ լուսանկարներն արդեն կատարել են իրենց առաքելությունը, և ով պետք էր արդեն տեսել է դրանք, իսկ մնացածը իրեն հետաքրքիր չէ։ Բացի այդ, շողերը նաև հանդիպում է Թինային, ու ձևացնում, որ իբր նրա թիմից է, ասում է, որ ճիշտ է, ինքը ունի այդ լուսանկարները, բայց Արան երբեք դրանք չի տեսնի։ Այդպիսով նա Թինային հասկացնում է, որ նա իր ձեռքում է։ Թինան էլ միանգամից գուշակում է, թե ով կարող էր նրան փոխանցել այդ լուսանկարները։ Նա հարցնում է շողերին, սակայն շողերը բնականաբար չի մատնում իր մտերիմ ընկերուհուն։ Իսկ Թինան իբր Արային պատմեց ճշմարտությունը, բայց մինչև վերջ չանկեղծացավ, ինչ որ կիսատ պրատ ինֆորմացիա տվեց նրան, չհասկանալով, որ նոր ստեր հորինելով հետագայում ավելի վատ է լինելու։ Հորն էլ չասաց ոչինչ, միայն խնդրեց, որ հավատա իրեն, ու հետո ինքը ամեն բան կպատմի նրան։ Ուրեմն հայրը դստերը տեսել է ինչ-որ անծանոթ տղայի հետ անկողնում, իսկ դուստրը ասում է, որ հիմա ժամանակը չէ, հետո կպատմի։ Վիկայի պատճառով փաստացի փչացավ Թինայի կյանքը, իսկ նա կրկին լռում է ու չի տալիս Վիկայի անունը, ծագում է հարց. ինչու։ Լավ, ենթադրենք Արային այդ լուսանկարները ցույց տալու դեպքում Թինան ընդմիշտ կկորցներ նրան, դրա համար էլ լռել է, բայց հայրն արդեն տեսել է դրանք ու գոնե հորը կարող էր պատմել այդ մասին, առավել ևս, որ նա էլ շատ մեծ կապ ունի այս պատմության հետ, իսկ Թինան համառորեն լռում է, այդպիսով փորելով ինքն իր փոսը ու հնարավորություն տալով Վիկային ու շողերին էլ ավելի խառնել իր կյանքը։ Բայց քիչ անց Թինան հանդիպում է Հայկին, փորձելով ինչ-որ ակնարկներով բաներ հասկացնել նրան, ասում է, որ նա միամիտ չէ, ինքը լավ է ճանաչում եղբորը։ Հայկն էլ պատասխանում է, որ եթե այդքանը գիտի, ապա ինչու է մտածում, որ իրեն անընդհատ հաջողվում է նրան խաբել։ Փաստորեն Թինան շատ հիմար աղջիկ դուրս եկավ, որ ինքն իր գլխին սարքում է, իբր փորձելով փրկել Վիկային։ Հարգելի հետևորդներ, արդյոք շողերը այդ լուսանկարները ցույց կտա Արային։ Ce scar tu textul, orice mai n-ai ce-i fără? Ce-i ce-am cartul, mă răbuiesc? Nu are ce scar tu! Ինձ մոտ այսօր նկարահանումների օր է, հատկապես շատ եմ սիրում երկու քույրիկների սենյակի նկարահանման օրը, Արև Լուսին, հատկապես, որ պիժամա ենք հագնում, տաք, փափուկ, հարմար ու հատկապես, եթե տեսարաններն էլ շատ մոտ են ամանորին և մենք տոնական պիժամաներով ենք, բաբշե հավեսա։ Սիրում եմ ես նկարահանումների օրերը, ես լոքեշնը և առհասարակ սիրում եմ իմ Լուսինին։ Ոնց ես, մամ։ Լավ եմ։ Դու կարոտել է ինձ։ Կարոտել է ինձ։ Եղեսկույի մաման և Ձյունանուշած մեր պապա խառը Լուսին։ Հավգա, այսօրվա սիրանակտս շողերին ինչ եմ արել։ Մաման ապտակել է շողերին, որով շատ ոգևորված ու հոպարտա, խնդր մաման պայման կնայեք ու լավ մեկնաբանություն էր կգրել։ Ասեցի լավ մհերը կգա, հետո ինձ կճխանան գրա, դրամատ։ Իխոսկով Նսրվա սերիան կնայեք, շատ լավ սերիա է սպասում, իսկ մենք նկարում ենք ամանորյա սերիաներ։ Փչացնեմ էլ իմ ազերը։ Ուրեմն ավանդույթ կա, երբ որ Լիայի հեռախոսի իմ մոտ է, ես պարտադիր վիդեո եմ անում։ Ապրես։ Լիայի։ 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 Լիայ
Ինքը չի ուզում իրան նկարեմ, բայց հատուկ այդ շողերին բերել եմ այսօր։ Իմ հարցը։ Այս իրան ստեղ չի։ Թույն եմ ուտի, որ ինքը թունավորվի մեռնի, էլի։ Սուտա ասում, հարսանիքն այիմ այսօր։ Ո՞ւմ է դես ասում, մարդուց է դես ասում։ Մենք NDA-ի Здравствуйте. Ой, для ваших поклонников. Здравствуйте, добрый день. Бон аппетит. Мира нам всем. Խաղաղություն։ Վերջապես Եկել եմ Քրիստինայի մոտ մասնակցելու Secret Santa-ին, ճիշտ այստեղ հարազատ դեմքեր կան, ողջույն բոլորին։ Բայց իմ կարևոր նպատակը Secret Santa-ն է, եկեցիս։ Դա, չասես մի հատ թուղթ ամնացել։ Չէ։ Տեսեք, ով է այն երջանիկը լինելու, հա, նայելու ես, տենք ով է լինելու այն երջանիկը, ում նվեր եմ ես գնելու։ Նոք, բացեմ։ Բացեմ։ Հենա դու բացի կարդա։ Պրոստը հայացքով կասես, լավ եւ արժանի մարդը, թե Հայացք տեմ զուտիքսել։ Հա։ Հա։ Ես եմ։ Դու գնա կարթը, հա։ Չէ, կարա կարթամ քի։ Հա։ Չէ։ Ես եմ։ Չէ։ Չէ, լավ բայ։ Կարում ենք հատուկ տեսարան։ Չէ, տեսարան հատուկ նրա համար, որ Համիկա Լուսինի խանդի։ Ասենք տղա ջան, քո խանդի համար պարտադիր է տեսարան նկարենք այս սրտին։ Թե կարաս ուղակի խանդես։ Լուսին ունես աշխարհը չունի։ Համիկ ջան։ Մինայ այդպես։ Շատ սիրուն, շատ ուզիչ տեսարան եք նկարում։ Շատ ուզիչ։ Անջան կորցրու եթե հեռախոսը, ես իրետեմ։ Որտեղ կորցնեմ, որ հետո գտնեմ։ Ինձ մոտ իհարկե։ Ուզում ես ես Երևան ամեն դեպքում թե հաղորդակը լավ։ Լավ կորցրի։ Կարո՞ղ գիտես բամբակ եմ, քամին պետքա տանի ինձ։ Ինիք ես կոմպլիմենտներ արա, հա դու էլ բամբակ չես։ Բա ի՞նչ եմ։ Դու ի՞նչ ասես, դու նավելի ամուր։ Ադամանդ։ Բազալտ։ Ադամանդ։ Գժվում եմ այս տեսարանների համար, որ մենք կամ տնային հագուստով ենք լինում, կամ գիշերանոցով, հատկապես ձմեռը, եւ կարողանում ես քեզ թույլ տալ հագնելու փափուկ, տաքուկ, հարմար գիշերանոց, ու այդ փափուկ, տաքուկ, հարմար գիշերանոցով կարող ես լիքը տեսարաններ առանց ոգնելու, առանց սառելու հարմարավետ խաղալ։ Ես ներ գրիմյոր Լարիսն է, որը մեզ գեղեցկացնում է, գնացել էր այն հետ։